Դե ինչ այժմ համարոտային մասին, թե ինչ կցուցադրենք մեր առաջիկա թողարկումների ընթացքում, այսօր հեշտիայի գյուղական համայնք այցելեց շրջանի ղեկավարությունը։ Նպատակն էլ մեկներ գյուղական ծրագրի շրջանակներում համայնքում ևս իրականացվելու են հատուկ աշխատանքները։ Հանդիպելով բնակիչների հետ, ղեկավարության անդամները լսեցին պահանջները, ծանոթացան համայնքի խնդիրների հետ։ Այսօր եկել ենք ձեզ հետ հանդիպելու, լսելու ձեր խնդիրները, հոգսերը։ Շնորհակալ ենք, որ բոլորը դες ցուրտ ժամին եկել եք, ես մեզ կսպասեի։ Մենք կուզենք տեղեկացնել, որ այս տարի 10-20 թվականին հեշտիայի համար ունենք ցերեկային ձեր խնդրանքով այդ լուսավորության հարցը, որ 20 թվականին վերջացնենք դի։ Ունենք մեր Սիկալուբին համար էլի ձեր խնդրանքով հերած աշխատանքները, որ այս տարի սկսենք դի, ռեմոնտը։ Ունենք ուրեմն մուսերնի վետրաններ են վաղ նորեկանք այդ ուրնաները, յաշիկները քիչ են, դեն ժամանակ որ ասինք էլի այդ ձեր խնդրանքը փողը տեված որ շատացնենք, ու հիմա ռիտուալնի տան համար աշխատանքները այս տարի անպայման կսկսենք։ Ռիտուալնի տուն, այսինքն հացը տանի նկատի ու հացը տանի հետ ենք։ Գերեզմանոցի տան նախատեսածը հացը տուն։ Ուրեմն եկել ենք այդ հարցերը տեղեկացնելու։